Ցեզ իրավունք թիվի տաղավարում հյուրընկալենք մեկ առողջություն կոալիցիայի նախագահ Գրիգոր Գրիգորյանի ինշնակացում պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, երեք առողջապահության նախարարը անակնկալ մատուցեց հանրությանը նոր հրամանով սրճարաններում թատրոններ, մարզասրահներ, գրադարաններ, հյուրանոցներ եւ ժամանցի այլ վայրեր այցելելիս անձինք պետք է ներկայացնեն պատվաստման սերտիֆիկատ կամ ՊՇՌ բացասական արդյունքով 72 ժամ վաղ աղեմության թեստ կամ հակամարմինների առկայության մասին 24 ժամ վաղեմության տեղեկանք։ Որքանով էր սա ամենաարդյունավետ միջոցը շարունակելու, հա, կորոնավիրուսի դեմ պայքարի, եւ ինչ կասեք այս որոշման մասին։ Գիտեք, ես զարմանում եմ, որ ձեր համար այս հայրենադավ խմբավորման որևիցե մի անդամի որոշումները կամ դրանց բնույթը անակնկալ են։ Վերջի 3 տարվա փորձը ցույց տվեց, որ ամենատարատեսակ, ամենաանհեթեթ, չասեմ ոչ մասնագիտական, որտեվ արդեն մասնագիտականի մասին նույնիսկ մոռացել ենք, մասնագիտական դիսկուրսից մենք շատ վաղուց դուրս ենք եկել, բայց դա պետք էր սпасել, որովհետև բոլոր նրանցով հետևում է, թե ինչ է կատարվում աշխարհում այս կորոնափսիխոզի, կորոնատերորի հետ կապված, նրանց պետք է պարզ լիներ, որ վաղ թե ուշ այն նույն միջոցները եւ տերորը սկսվելու է նաեւ Հայաստանում։ Եթե դուք հետևել եք վերջի ամիսների զարգացումներին, նույն քաղաքակիրթ, այսպես կոչված աշխարհի ժողովրդավարական աշխարհի երկրներում, կտեսնեք, որ ուժային կառույցները շներին, հատուկ շներին բաց են թողնում անձեն ժողովրդի վրա, շները նրանց հոշոտում են, նրանց քաշ են տալի, նրանց ծեցի են ենթարկում եւ պատրաստ են նույնիսկ ողնաշարը ջարդել այն բանի պատճառով, որ մարդիկ հրաժարվում են պատվաստել։ Դա դեմոկրատիայի այսպես կոչված երևի նոր պրակտիկաներն են եւ հեռու չէ այն օրը, երբ մեր երկրում կփորձեն նաև կիրառել ոչ միայն այդ արգելանքների պրակտիկան, այլ նաև այդ ծեծ ու ջարդի, ինչը գիտեք, որ այս հայրենադավ խմբավորումը արում շատ է սիրում։ Պարոն Գրիգորյան, նույն ձեր նշած երկրներում նաև կա բավական մեծ հակազդեցություն, հա, այդ ամենի նկատմամբ, մենք տեսել ենք մասշտաբային ցույցեր, հանրահավաքներ, ինչը չկա մեր երկրում։ Ինչով սա կբացատրեք եւ արդյոք կարող է այս նոր հրամանը առիթ դառնալ, որպեսզի հանրային ընդվզում լինի։ Տեսեք, դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում, բայց մենք պետք է իրականությունը հաշվի առնենք, հարգելի հրանդ։ Այդ երկրներում եւ որևիցե մեկը չի ապրել այն, ինչ ապրեց մեր երկիրը վերջի 3 տարվա ընթացքում, հա։ Տնտեսական ճգնաժամի մասին նույնիսկ չեմ խոսում, բայց այն կորուստը, որը մեր երկիրը ապրեց, այն հոգեբանական ճնշումը, հոգեբանական նվաստացուցիչ պայմաններում, որում հայտնվել է մեր բնակչությունը, դա ամբողջ իր ազդեցությունը ունի մարդկանց հոգեբանության վրա, որթեկորույս մի մեծ հատված ունենք բնակչության, որը որթեկորույս է, իսկ ցանկացած ծնողի համար զավակի կորստից ավելի ծանր բան չկա։ Հիմա այդ ամբողջը, երբ որ մենք տեղափոխում ենք այս կորոնա տերորի եւ կորոնա ֆսիխոզի դաշտապա, մենք տեսնում ենք, որ մարդիկ պարզապես անտարբեր են։ Մի մասը անտարբեր է, որովհետեւ նա դեռ սկի մեջ է, մյուս մասը համարում է, որ դե միգուցե ինքը կհարմարվի, այդ հարմարվողականությունը։ Դա հիմնականում այդ հատվածը, դա իմ կարծիքն է իհարկե, դա հիմնականում այդ կոնֆորմիստ հատվածն է, որը կհարմարվի նույնիսկ թուրքին եւ կապրի թուրքի լծի տակ, խնդիր չունի, ոչ բարոյապես, ոչ նույնիսկ նրանց համար կարևորը չակերտավոր լավ ապրելն է, կուշտ ապրելն է, իրանք հայի ինքնությունը շատ վաղուց այդ ինքնության վրա խաչ են դրել։ Եվ կա մի հատված, որը փորձում է ընդդիմանալ, այդ հատվածն է երկու ենթահատվածի է բաժանված։ Մի հատվածը, որը մասնագիտական վերլուծության արդյունքում եզրահանգել է
եկել այն եզրակացության, որ մարդկանց ներարկում են անհայտ ինչ-որ նյութ, մի հատված, որը դավադրության, այսպես կոչված դավադրության տեսության զոհ է, բայց ասեմ ձեզ, որ այդ դավադրության տեսություն կոչված, այդ այդքան է դավադրություն չէ, մենք հիմա ամեն ինչը տեսնում ենք մեր աչքերով, պարզապես այդ մարդիկ չունենալով մասնագիտական կրթություն, որոշ երևույթներ մի քիչ թերի կամ սխալ են մեկնաբանում, նրանք ու նրանց առաջնորդներ են, որպես օրենք հայտնվում են միշտ որոշակի ոչ մասնագիտական, առանց մասնագիտական կրթության անձեր, որոնք փորձում են այստեղից, այնտեղից, ինտերնետից, ինչ-որ տեսանյութերից հավաքագրել տեղեկատվությունը և դրա ամբողջությունը մեկնաբանել և մտնել live կամ ինչ-որ տեսանյութեր տեղադրել, որը տանում է ինչ-որ կոնկրետ ուղղությամբ։ Ես չեմ ասում, չեմ մեղադրում որևիցե մեկին, բայց դա ևս վտանգավոր է և պետք է ցանկացած, ասենք, մեկնաբանություն տալուց մի հատ պետք է հասկանալ, որքանով է դա իրականության կամ հետ համապատասխան կամ գիտելիքա հետ։ Նու որպես օրենք նման մարդիկ չեն ցանկանում մասնագիտական խորհուրդ հարցնել, դա ամեն ինչ գիտեմիզմով տառապող մարդիկ են, այսօր ասենք մեկ ամիս առաջ կորոնավիրուսն էր, նրանք վիրուսոլոգ են, այսօր Ղազախստանի խնդիրն է, նրանք ղազախագետ են եւ այլն, հասկանում եք։ Եվ կա մի հատված, որը պարզապես ելնելով իր քրիստոնեական հավատքից, ինքը ունի իր մեկնաբանությունը իր համար, թե ինչ է կատարվում, այսինքն նրան պետք չէ բացատրել։ Եվ նրան ամենևին էլ չի հետաքրքրում, որքանով գիտելիքահեն է այս ամենը, նա ունի իր համոզմունքը և հետևում է այդ համոզմունքին, հրաժարվելով պատվաստվել։ Հիմա այդ երեք հատվածի մեջ մենք ունենք մի ընդհանուր բան, որ նրանք հրաժարվում են պատվաստվել, տարբեր մեկնաբանություններով, տարբեր պատճառներով։ Եվ ես պետք է ասեմ, որ ամեն դեպքում երեքն էլ այդ կորը, որի շուրջ նրանք կառուցում են իրենց պահվածքը, այսպես ասեմ, կոնկրետ այս հարցի վերաբերյալ, ես համարում եմ դա ճիշտ է, որովհետև, ինչպես ասել եմ և նորից շեշտում եմ, հարուցիչը այս հիվանդության, որը կոչվում է COVID, ես չեմ կարող ասել այդ հարուցիչը գոյություն չունի, որովհետև գոնե իմ զրույցները տարբեր մասնագետների հետ, այդ թվում նաև ոչ վարակաբան, այն մասնագետների հետ, որոնք ռենգեն նկարների այդ պատկերներն են ուսումնասիրել և նրանք նկատում են, որ այս կոնկրետ հիվանդության հետևանքով շատ պատոգնոմոնիկ պատկեր է, այսինքն շատ յուրահատուկ պատկեր է, ինչը վկայում է այն մասին, որ ըստ ամենայնի հարուցիչ գոյություն ունի, բայց թե ինչ է իրենից ներկայացնում այդ հարուցիչը, այս է ամբողջ խնդիրը, տեսեք, կիրառվեց շատ հետաքրքիր տեխնոլոգիա, սկզբից ասին չղջիկներից է, հետո ասին այս կենթանուց, այն կենթանուց, հետո բոլորը ժխտվեց, բայց արդեն անցան առաջ, այսինքն այդ թեման արդեն թողել են, կարևոր չի որտեղից է, ոչ շատ կարևոր է, հենց դա է մեթոդոլոգիան, սկզբից ասում են կարևոր չի, հիմա պայքար ենք դեմը, դու չես կարող պայքարել մի բանի դեմ, որին չես ճանաչում, բայց այդ ամենը դրվեց մի կողմ, հիմա որ եթե մենք հարց բարձրացնենք, ու մենք այդ հարցով բառացիորեն ջախջախեցինք բոլոր նրանց, ով ասում էր, որ կորոնավիրուսը չղջիկից է առաջացել եւ այլը, նրանք որևիցե գիտելիքահեն ապացույց չբերեցին, իսկ մենք մի խումբ փորձագետներ միջազգային եւ ազգային այդ թվում համոզիչ գիտելիքահեն ապացույցներ բերեցինք առ այն, որ այն կարող է, այն չի առաջացել, չէր կարող առաջանալ ըստ գիտության տվյալների կենթանիների մոտ, այն շատ հավանական է, դա լաբորատորիայում ստեղծված մի հարուցիչ է։ Երկրորդը, բոլորը ասում են կորոնավիրուս, եւ ոչ մեկ չի հարցնում, միգուցե դա նույնիսկ վիրուս չէ, որովհետեւ այն ինչ-որ չի պահում վիրուսի նման, այն է սուր շնչառական վիրուսի նման, այդ հարցն էլ հարմար հարց չի, չեն ցանկանում պատասխանել։
բուժման մեթոդները հարմար չէ, չեն ցանկանում պատասխանեն, այնինչ ես ձեզ ասեմ, որ մի շարք երկրներում, այդ թվում Ճապոնիայում, բավականին արդյունավետ բուժման մեթոդներ են գտնվել եւ այդ մեթոդները արգելվել են, այսինքն միջազգային տարբեր ասոցիացիաներով եւ կազմակերպություններով ճանաչված դեղորայքը, դեղամիջոցը, որը օգտագործվում է եւս այլ հիվանդությունների բուժման համար, բավականին լուրջ, շատ լուրջ արդյունք է ցույց տվել այս հիվանդության բուժառուների օրակիրառելու ժամանակ, բայց ըստ երևույթին դա դուր չի եկել հեղինակներին այս հիվանդության եւ սովորական ճնշման արդյունքում այդ դեղը արգելվել է, որովհետեւ պետք էր անպայման պատվաստել։ Եթե դուք հիշում եք, ես մոտ 1.5 տարի առաջ ասում էի, որ հող են նախապատրաստում, որպեսզի պատվաստանյութը սկսեն լայնորեն կիրառել։ Այդպես էլ եղավ, բուժելու միջոցները հենց ի սկզբանե անընդունելի էին, որտեղ պետք էր սլակները ուղղել, որ պատվաստանյութի անհրաժեշտության վրա։ Եվ այդպես էլ եղավ, այսօր այսպես կոչված պատվաստանյութը, իսկ իմ համար սովորական նյութը, որը դեռ անցնում է փորձարկումներ, կան բազմաթիվ տվյալներ դրա մասին, որ բազմաթիվ կողմնակի տարբեր էֆեկտներ եւ ազդեցություն ունի մարդու օրգանիզմի վրա, ընդհուպ մինչեւ լետալ, այսինքն մահացու դրա հետևանքով տարբեր ֆիզիոլոգիական ֆունկցիաներ են խախտվում օրգանիզմում, նայած օրգանիզմ, նայած դրա հիվանդության պատմությունից։ Տարբեր մարդկանց մոտ տարբեր ձև է արտահայտվում, բայց կներեք ես խոսքս ավարտեմ, ամբողջ խնդիրը նրանում է, որ ցավոք սրտի, ցավում եմ, շատ եմ ցավում, որ Հայաստանի Հանրապետության բժշկական հանրությունը շատերը ուղղակի կոնֆորմիստական գաղափարներից ելնելով, շատերը շատ քաջ դիտակցելով, որ մի բան այն չէ, իսկ շատերը ուղղակի սրիկայաբար իրենց դրսևորելով, ի դեպ ասեմ, որ ամեն սպիտակ խալատ կարող չէ, որ եւ բժշկի դիպլոմ ունեցող չէ, որ իրավունք ունի բժիշկ կոչվել, նրանք սկսեցին այդ նույն պրակտիկաները, այդ նույն սուտը, մանիպուլյացիաները կիրառել Հայաստանում մեխանիկորեն, ընդամենը նրա համար, որպեսզի հաջողանան երկրի ղեկավարությանը։ Եվ դա, իսկ ժողովուրդը նույնիսկ ոչ մասնագիտական կրթություն չունեցողների համար էր պարզ, որ մի բան ցտե այն չէ։ Եվ դա բերեց այս համատարած սեգմենտացիայի մեջ հանրության, եւ ինչը ոչ պակաս կարեւոր է, շատ անդառնալի եւ ծանր հարված հասցրեց ամբողջ իմունոպրոֆիլակտիկայի, ոչ միայն այս հիվանդության, դեմ այլ առհասարակ իմունոպրոֆիլակտիկայի գործընթացին Հայաստանում։ Պարոն Գրիգորյան, ով այս քարոշչության, այսպես ասած, դեմ է, սկսեցին մեղադրել կորոնամիֆեր տարածելու մեջ, հա, այդ թվում նաեւ ձեր մասին նյութեր հրապարակվեց, կուզեմ անդրադառնանք, հա, դրանցից մի քանիսին, որովհետև իրենք ասում են, որ դուք նշում եք, որ COVID-ի դեմ ցանկացած պատվաստանյութ անհերատես է ու վտանգավոր, իսկ Գայանե Սահակյանը հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տնօրենի տեղակալ հակադարձում է, որ նման դեպքեր չունենք, որ մարդիկ օրինակ մահանան այս հիվանդությունից, եւ սա էին համարել, որ ձեր հայտարարությունը, այսպես ասած, իրականության հետ աղերս չունի։ Հիմա ես կանրադառնամ, ուղղակի գրեմ, որ որպեսզի չմոռանամ։ Ուրեմն սկսենք պատվաստանյութից, հա։ Ուրեմն վակցինոլոգիան, պատվաստանյութաբանությունը ինքը գիտություն է, եւ այդ գիտության մեջ գոյություն ունեն փուլեր։ Դու չես կարող փուլերը, քանի մարդը ծնվում է եւ մահանում է, դու չես կարող կենսաբանությունը փոխել։ Դու չես կարող որոշել, որ արևը այսուհետ պետք է ծակի ոչ թե, ասենք, այնտեղ, այլ անտեղ։ Դու չես կարող նման որոշում ընդունել։ Պետք Քիմչենինը կարող է, բայց ես խոսում եմ առողջապահականության դեր մարդկանց մասին, դուք չեք կարող որոշումով սահմանել, որ այսուհետև կանայք պետք է ծննդաբերեն երեխաներին 3 ամսվա ընթացքում։ Չեք կարող դուք դա անել։
Նույնը պատվաստանյութի պատված process-ների հետ կապված է, որովհետև երբ որ դու աշխատում ես պատվաստանյութի վրա, դա ունի փուլեր։ Առաջին փուլը դա դու ուսումնասիրում ես, անցնենք, հա, ասենք հարուցիչին, հասկանաս, ինչի հետ դու գործում ես։ Առ այսօր պարզ չէ, որտեղից է այդ հարուցիչը։ Այսինքն մենք չգիտենք, մենք ինչի հետ գործ ունենք։ Միգուցե դա վիրուս չէ, դա բակտերիա է, միգուցե դա նանո ինչ որ հարուցիչ է։ Մենք դեռևս դա չգիտենք եւ ապացույցներ հստակ չկան, որտեղից է այն առաջացել։ Արդեն բոլորը խոսում են շտամերից, բայց ինդեքսային առաջին, այսպես կոչված, ու հանդիսատեսի համար հասկանալի լեզվով ասեմ, մատրիցան, որտեղից է հայտնվել հարցականը։ Երբ որ դու չգիտես որտեղից է հարուցիչը, նույնիսկ խոսք լինել չի կարող պատվաստանյութի մասին։ Դա աքսիոմա է, դա համաճարակաբանության օրենք է։ Մաքսիմում ինչ դու կարող ես անել ժամանակավոր, դու փորձում ես բուժ միջոցներ հայթայթել, բուժել տարբեր ինդիվիդուումներին առանձին, հա, ամեն առանձնյակին, ելնելով նրա օրգանիզմի առանձնահատկություններից, հիվանդության պատմություններից, ցուցումներից, հակացուցումներից եւ այլն։ Դա ոչ, նաեւ սիմպտոմատիկ բուժում ես անում։ Դա ես մարդկանց մասին եմ խոսում։ Նման բանը եւս մերժվեց, այսպես ասած, արեցին, կտրեցին այդ մասը, հարմար չէր։ Եկանք պատվաստանյութի, ինչը արդեն իսկ սխալ է, խախտում է։ 2009 թվականին համաշխարհային առողջապահության կազմակերպությունը որոշեց իր կամքով փոխել մի շարք եզրույթներ, որոնք տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ, ի վեր օգտագործվում էին բժշկության մեջ։ Փոխեց, ինչը նշանակում համաճարակ հասկացողությունը, այսինքն ինչը նշանակում տեղաճարակ, համաճարակ, պանդեմիա, այսինքն այսօր, եւ հարմարացրեցին իրենց, անելով, ստեղծելով մի մեխանիզմ, ըստ որի ԱՀԿ-ն է որոշում ինչն է համաճարակ, իսկ ինչն է տեղաճարակ, այսինքն նույն մասշտաբի բռնկում կարող է լինել Հայաստանում դա կոչվի համաճարակ, նույն մասշտաբի բռնկումը կարող է բռնկում լինել Նիգերիայում, դա կոչվի տեղաճարակ։ Բայց չէ՞ որ կան մասշտաբներ, ստանդարտներ, ինչն է համաճարակը, ինչը տեղաճարակը, նրանք դա հանեցին, այսուհետ մենք ինք որոշում։ Դա մեկ։ Երկրորդը, այս հիվանդությունը առ այսօր չունի դեպք հասկացողություն։ Ինչ է ասել, թե COVID-ի դեպք, ինչ է դա նշանակում։ Բայց կան օրինակ դեպքեր պատվաստանյութի հետևանքով, այսպես ասած, մահացության։ Գիտեք, ըստ հասանելի տեղեկատվության բազմաթիվ են, ըստ հասանելի տեղեկատվության, բայց եկեք չմոռանանք, որ այդ հասանելի տեղեկատվությունը դա այդ այսբերգի ընդամենը գագաթն է, որովհետև հիմնականում բոլոր տեղեկատվական աղբյուրները, Facebook-ը, YouTube-ը, դրանք գտնվում են այն մարդկանց ձեռքերում, ով ըստ ամենայնի կանգնած է այս հիվանդության առաջացման հետևում, եւ եթե դուք նկատել եք, ցանկացած այլակարծություն արգելափակվում է թե Facebook-ի կողմից, թե YouTube-ի կողմից, այսինքն նրանք թույլ են տալի հրամցնել ժողովրդին միայն այն, ինչ իրենց է հարմար, ինչ իրենց պետք է, այն, ինչ պետք չէ, նրանք թույլ չեն տալի, երկընտրանքի իրավունք է չեն տալի։ Գիտնականները աշխարհով մեկ վախեցած են, գիտնականների վրա ուժեղ ճնշում է գործադրվում, վարկաբեկվել է ամբողջ կենսաբժշկական գիտությունը, այսինքն այս COVID կոչեցյալը քանդեց համաշխարհային առողջապահական համակարգը, ոչ միայն մեր երկրում։ Պարոն Գրիգորյան, մարդիկ իրենց մարմնի վրա, հա, արդեն զգացին այդ պատվաստանյութի հետևանքները, ասում են, չգիտեմ, հոգնածություն է առաջանում, մի տեսակ տարբեր խնդիրներ են նշում։ Սա ներշնչանքի արդյունք է, թե իրականում կան հետևանքներ, որը իրոք քննության կարիք ունի։ Գիտեք, հետևանքների ազդեցության եւ հետևանքների մասին մենք կարողանանք խոսել միայն այն ժամանակ, երբ որ կատարվի անաչար եւ համապարփակ հետազոտություն, որը ըստ ամենայնի գոնե մոտակա ժամանակ չի կատարվի, իսկ ով փորձի նման հետազոտություն կատարել, նրա հետ մի բան կպատահի, կամ ճնշում կգործադրեն, կամ
Բայց մի բան ձեզ ասեմ, այ ես հասանելի տվյալներից, Գերմանիայում ախտաբանական, ну, հերձման մասնագետները անցկացրել էին իրենց հետազոտությունը, դիերի հերձում էին կատարում այն դիերի, այն մարդկանց, որ իբրև թե մահացել են կորոնավիրուսից եւ իբրև թե նրանք բոլորը պատվաստված են եղել եւ շատ հետաքրքիր պատկեր է ստացվել, հա, առաջինը այդ բոլոր խոսքերը, որ կորոնավիրուսից, այսպես կոչված COVID-ից պատվաստումը մահերը քչացնում է, դա սկզբից ասում էին չի հիվանդանում, հետո ասում էին թեթևա հիվանդանում, հետո ասում էին ծանրա հիվանդանում, բայց չի մեռնում, հիմա կասեն թեթևա մեռնում, հետո կասեն ուղիղ դնում է դրախտ, դա տարբեր ստերով ասում էին երկու անգամ վակցինացիա ընդունելուց հետո բավարարը, հիմա արդեն երրորդն են պահանջում, վաղը կդառնա 6. Ես ասում եմ, այս նույն տրամաբանության վերջում կասեն, ով պատվաստվել է, նա ուղակի գնալու է դրախտ, այս տրամաբանությամբ, եթե շարժենք, էլի, որտեղ սկզբից չէին մեռնում, հետո թեթև էին մեռնում, հիմա տանջանքներում չէին մեռնում, իմի տանջանքում կմեռնեմ, բայց կգնան դրախտ, այդ տրամաբանությունն է, գիտելիքը այն ոչ մի կապ չունի։ Նորից շեշտում եմ, համապարփակ հետազոտություններ են անհրաժեշտ, ընդ որում թե ռուսական, թե ամերիկյան, թե բրիտանական, թե չինական, բոլոր այդ պատվաստանյութերի, որովհետև նորից եմ շեշտում, եթե դա կորոնավիրուս դասին պատկանող հարուցիչ է, մենք պետք է նայենք ինչ է ասել, թե կորոնավիրուսներ, կորոնավիրուսները դա ընտանիք է վիրուսների, որը ունի երկու ենթաընտանիք, տոգավիրուսներ եւ կորոնավիրուսներ, կորոնավիրուսները հիմնականում, այսպես ասած, ախտաբանական լեզվով կոչված անմեղ են, նրանք հիմնականում կենթանիների շրջանում են, տոգավիրուսները ավելի վտանգավոր են եւ դրանց մեծ մասը զոոնոզ է, այսինքն մարդու եւ կենթանիների համար ընդհանուր։ Կորոնավիրուսների ընդամենը երկու ենթատեսակ կարող է այդ ընտանիքի, կորոնավիրուսի այդ ենթաընտանիքի երկու կամ երեք տեսակ է վարակում մարդում, բայց դա անցնում է սովորական շատ, որովհետեւ լուրջ փոփոխություններ օրգանիզմում չի առաջացնում։ Եվ ես ձեզ ասեմ նաև, որ Սովետ Միության տարիներին Սարատովում գոյություններ հատուկ մասնագիտացված ինստիտուտ, որը զբաղվում էր միմյային կորոնավիրուսներով, եւ 40 տարի գործելուց հետո նրանք այդպես էլ չկարողացան ստեղծել էֆեկտիվ պատվաստանյութ կորոնավիրուսային վարակների դեմ, ըստ այդմ կառավարությունը գտավ նպատակահարմար փակել այդ ինստիտուտը, որովհետև կորոնավիրուսները շատ դժվար են այդ դասի վիրուսների դեմ պատվաստանյութը արդյունավետ չի համարվել, թե իրատնտեսական արդյունքը, թե նրա ազդեցությունը օրգանիզմը։ Ուրեմն հենց սրան է վերաբերում նաև ձեր մյուս հայտարարությունը, որը կներեք մի հատ, ես Գանե Սահակյանի համար ես անդրադառնամ, որտեղ ես գրել եմ, հա։ Այն ինչ որ ասում է այդ անձը, ես ես հերու չգնանք, ընդամենը մի օրինակ բերեմ։ Դիպլոմավորված բժիշկը, որը ղեկավարում է ազգային իմունիզացիայի ծրագիրը, ղեկավարում է բազմաթիվ ծրագրեր, համագործակցում է ԱՄՆ-ի հետ, խորհուրդներ է տալի աջ ու ձախ, թե ինչպես պետք է արվի սա կամ արվինա, ընդամենը մեկ շատ կարճ մեջբերում, հա, Տիկին Սահակյանը կորոնավիրուսային վարակի սկզբում, փետրվար ամիսներ, եթե չեմ սխալվում, Իլուր աշխարհին հայտարարեց, որ կարանտինը չի համարվում էֆեկտիվ միջոց շնչառական վարակների դեմ, եւ այդ ամենը ցանկացած բժիշկ, ոչ թե վարակաբան, սովորական բժիշկ, պրակտիկուհի վրաճ, այսպես ասենք, նրան որ դա ասեն, նա կարող է ընդամենը ասել, կարող է ճղել դիպլոմը եւ դեն նետել։ Ну, ես հերու եմ այն մտքից, որ Տիկին Սահակյանը մասնագետ չէ, ոչ, նա մասնագետ է, բայց սա ավելի վատ տարբերակն է, երբ որ մասնագետները ուղղորդված, նայելով սեփական ժողովրդի աչքերին, նենգաբար, լկտիաբար ստում են սեփական ժողովրդին, սա ավելի վտանգավոր է, քան թե ոչ մասնագիտական արտահայտությունը, եւ մենք
ցավոք գործ ունենք հենց այդ դեպքի հետ։ Անցնենք հաջորդ, այսպես ասած, հայտարարությանը։ Դուք նշել էիք, որ պատվաստանյութությունն ասիրված չէ, կարող է ունենալ երկարաժամկետ հետևանք, և հիմա էլ մեջբերվում է, այսպես ասած, բժշկական համալսարանի դասախոսի հակադարձումը Արման Բադալյանի, նա ասում է, որ պատվաստանյութը նոր չէ, 30-40 տարվա պատմություն ունի, քանի որ այդ պատվաստանյութի հիմքում այն նյութն է, որը ուսումնասիրվել է 30-40 տարի։ Արդյոք մենք 30-40 տարի պատրաստվում էինք այս համավարակին և կարողացանք այսպես հաջողությամբ ստեղծել մի պատվաստանյութ, որը ըստ էության արդեն համարվում է ուսումնասիրված ըստ Արման Բադալյանի։ Նախ եւ առաջ, մինչև անդառնալը Արման Բադալյանին, ես ձեր ուշադրությունը կհրավիրեմ բժշկական համալսարանի ռեկտորի կարծիքին։ Եվ եթե ռեկտորը ծանոթ եք, այո, պարոն Արմեն Մուրադյանի ելույթներին, նրանց բովանդակությանը, կոչերին եւ այլն։ Եվ ելնելով դրանից, ես չէի սպասում, որ այդ համալսարանի որևիցե դասախոս կարող է այլ կարծիք արտահայտել։ Դա տարական կոնֆորմիզմի եւ պատեհապաշտության արտահայտություն է։ Հիմա գանք Արման Բադալյանին։ Ուրեմն կա sense մի հատ աքսիոմա, որևիցե մի մասնագետ, որը ներգրաված է ԱՄՆ-ի կենսաբանական վտանգների նվազեցման ծրագրում, ուղղակի կամ անուղղակի ներգրաված է, նա չի կարող պարզապես ասել այն, ինչը չի համընկնում իրենց, չեմ կարող ասել, տերերի կարծիքի հետ։ Ուրեմն Արման Բադալյանը ինձ շատ լավ ճանաչում է, նա գիտի ով եմ ես, նա գիտի իմ անցած մասնագիտական ուղին, և նա շատ լավ գիտի, որ այն, ինչ որ նա ասում է, չի համապատասխանում իրականությանը։ Ուրեմն 40 տարի մեթոդոլոգիաները, որով աշխատում էին վակցինա եւ պատվաստանյութ արտադրելու մեջ, կար հստակ ցուցումներ, կային հստակ ստանդարտներ, կային հստակ փուլեր։ Փուլերի արհեստական կրճատումից հետո այդ բոլոր ստանդարտները եւ մեխանիզմները ձևափոխվել են։ Դա մեկ, երկրորդը, եթե դու չգիտես ինչ հարուցիչի հետ գործ ունես առայսօր, եվ չգիտես որտեղ է նա առաջացել, դա մեղմ ասած ոչ մասնագիտական է խոսել նրանից պատվաստանյութ պատրաստելու մասին։ Եվ երրորդը, ես խորհուրդ կտամ պարզապես բոլոր նրանց, ով այսօր ներգրաված է միջազգային ծրագրերում և համոզված է, որ անլոյալությունը և ծառայությունը և ցանկացած հրահանգի կատարումը դա ճանապարհ է դեպի լավ կարիերա, լավ կյանք, հիմա սիրում են չէ ասել լավ ապրել, հա, դրանք պետք է հասկանան, որ որպես օրենք իրանց նմաններին օգտագործում են և դեն են նետում, բայց իրենց առարկի համար իրանք պետք է վաղը և մյուսօրը պատասխան տան նույնիսկ սխալ մասնագիտական կարծիքի մասին։ Եվ ես շատ եմ կասկածում, որ նրանք կարող են ապացուցել իրենց անաչառությունը և այն, որ նրանք մասնագիտական կարծիք են հայտնել, դրանով մոլորության մեջ գցելով սեփական ազգին։ Մենք բոլորս գիտենք ինչ է կատարվում, մասնագետները գիտեն, և երբ որ մասնագետն է ստում, դա աններելի է, որովհետև երբ որ ոչ մասնագետը կարծիք է արտահայտում և այդ կարծիքը մեղմ ասած չի համապատասխանում իրականությանը, կարող ես ասել, մարդը մասնագետ չէ, նա իր կարծիքն է հայտնում, բայց երբ որ ոլորտային մասնագետը, որը ի դեմս ձեր ասած Արման Բադալյանը զբաղվում է մի ամերիկյան ծրագրում, մեկ առողջություն, եթե չեմ սխալվում, այդ ուղղությամբ է նա զբաղվում, որը հիմնական կենտրոնացումը մարդու և կենդանիների համար ընդհանուր հիվանդություններն են, որը իմ մասնագիտացումն է, եթե չեմ սխալվում, այդ երիտասարդը, երիտասարդ չէ, մենք համարյա նույն տարիքի ենք, բայց ելնելով այդ պնդումներից, երևի ինքը կարծիքով մասնագիտության մեջ դեռ երիտասարդ է։ Պարոն Գրիգորյան, ինքը բժիշկ է, իսկ մենք խոսում ենք այսօր իբրև թե զոոնոզ, այսինքն մարդու և կենդանիների համար ընդհանուր հիվանդության հարուցչի մասին, և այդ պարագայում դա պարտադիր է, դա
անկարելի է չորոշել հարուցչի աղբյուրը։ Իսկ այսօր արդեն խոսում են շտամերից, օմիկրոն, չգիտեմ ինչ, գտեք որտեղից է մայր հարուցիչը, որտեղից է, եւ մենք կհասկանանք, եթե իրոք մենք գտնենք նա որտեղից է, եւ մենք կհասկանանք, թե ինչպես դրա դեմ պայքարել։ Դուք նաեւ ասել էիք, որ Հայաստանի իշխանություններին ստիպում են, հա, պատվաստել քաղաքացիներին, հիմա էլ եք շարունակում սապնդել, որովհետեւ նույն Արման Բադալյանն ասում է, որ Երանի թե այսպես ասած այս իշխանություններին պարտադրեին եւ մենք ունենայինք ավելի բարձր տոկոս պատվաստումների։ Ну, գիտեք, ես հասկանում եմ, որ մենք ռուսը լավ խոսք ունի, ասում է, аппетит приходит во время еды. Ես հասկանում եմ, որ այսօր մեր այս հայրենադավ խմբավորման ծառաներից եւ նրանց շահերը սպասարկողների շարքերում շատերը կան, ով ամբողջ իր կյանքում շատ ծանր հոգեբանական ստրեսային վիճակների է ենթարկվել, թե հանրության մեջ, թե Բաքու միգուցե դպրոցում, ինստիտուտում, եւ այսօր նրանց մոտ հնարավորություն կա իրենց բոլոր իղձերը, այն բոլոր այն ֆանտազիաները կոչել, իրականություն դարձնել այդպիսի ֆաշիստական կոչերով, հա, պատվաստանյութը չի կարելի պարտադրել։ Մարդը դա անասուն չէ, չի կարելի պարտադրել, եւ եթե բժիշկը նման կոչ է անում եւ ասում է Երանի չէ պարտադրեին, այստեղ արդեն հարց է կանգնում նրա հոգեբանական, մի հատ պետք է լուրջ հոգեբանական էքսպերտիզա անցնի, որովհետեւ նմանները երևի ֆիլմերում տեսած կլինեք, որ ասում են դոկտոր Սմերց կամ, հասկանում եք, դա սադիստական, ինչ որ սեփական ժողովրդի հանդեպ սադիստական ինչ որ նեղացածության, ինչ որ մի արտահայտություն է, որ փորձում են այ հիմա փորձում են այդ ամենի ցույց դնել։ Այստեղ մասնագիտական ռուսական ռուսերեն հնչում է պրոֆ պրիգոդնես, այ մասնագիտական ունակությունների եւ համատեղելիության հարց կա։ Իսկ երկրորդը ցուցանիշը չէ, որ պաշտպանում է ժողովրդին։ Եթե մարդիկ ունեն մասնագիտական կրթություն, ապա նրանք պետք է իմանան, որ կորոնավիրուսների դասի դեմ երբեք կոլեկտիվ իմունիտետ չի առաջանում եւ չի առաջացել։ Եթե նրանք այդպիսի մասնագետներ են, ապա ինչու նրանք չեն խոսում դրա մասին։ Գիտեք, այսօր այս սադիստական այս բաները, որ պարտադրենք, այ վերջի ձեր այս ապորինի այլանդակ այս անաստված հրահանգը եւս ապացույցն է նրա, որ մեր ժողովրդի վրա իրականացվում է մի էքսպերիմենտ։ Այսօր նրանք, մեր ժողովուրդը ամեն ինչ կուլ է տալիս, նրանք գնում են առաջ, հլա այս սա էլ անենք, վաղը կարող է արգելեն տնից դուրս գալ, վաղը մյուս օրը կարող է ասեն, մենք ձեր երեխեքին տանում ենք մի տեղ, մեկ ուսացնում ենք ձեզանից։ Հասկանում եք, սա սոցիոլոգիական էքսպերիմենտներ են, որը որպես օրենք մեր որոշակի ամերիկացի գիտնականներ 40-ական երկրորդ հայրենական պատերազմից հետո Կարիբյան ավազանի մի շարք երկրներում էին իրականացնում, այդ թվում նաև վարակում էին մարդկանց գոնորեայով, սիֆիլիսով եւ այլն դեղ էին փորձարկում, եւ նրանք դա համարում էին նորմալ։ Մոտ 60 տարի հետո նրանք ներողություն խնդրեցին իրենց արարքի համար, բայց սևամորտ բնակչության վրա, ես խոսում եմ 20-րդ դարի մասին, սևամորտ բնակչության վրա փորձարկում էին։ Ես ցանկանում եմ պարզապես հիշեցնել այդ բոլոր ջատագովներին, որոնց մեջ նաև քիչ չեն նրանք, ով կոչ անոր ստիպել բռնությունով պատվաստել, ինչպես հիմա կատարվում է Աֆրիկյան երկրներում, Հնդկաստանում, կանանց ձեռները ջարդելով պարկացնում են գետնին, սրսկում են, այնտեղ արդեն սեպտիկայի, ասեպտիկայի մասին խոսք չի գնում, դաշտում։ Այսինքն մենք գործ ունենք մի ներարկման հետ, եւ ես նորից օգտվելով ձեր կողմից ընձեռված հրաշալի առիթից կդիմեմ համակարգացիներին եւ կասեմ, լավ մտածեք որոշում ընդունելուց առաջ, ներարկում ընդունել թե ոչ, եւ արժի այն կանաչ, այն իբրև թե կանաչ ճանապարհը, որը ձեր դեմ բացում են հան ընդեմ պատվաստանյութի, հա,
Արժի դուք արդյոք, որ դուք վտանգի տակ դնեք ձեր առողջությունը և ձեր երեխաների առողջությունը։ Ես միշտ համարել եմ, որ նման այլանդակությունների դեպքում ժողովուրդը պետք է ըմբոստանա, այս ժողովուրդը ընտանի կենդանի չէ, որին առանց հարցնելու ներարկեն, չի կարելի։ Պարոն Գրիգորյան, դուք անդրադարձաք Օմիկրոն շտամին, հա, սա հստակ է, որ երկու դեպք արդեն կա, մեկը ընդ որում եկել է ԱՄՆ-ից, մյուսը Եգիպտոսից։ Եթե գիտեինք, թե որտեղից է գալիս, արդյոք չէինք կարող նաև կանխել այս վիրուսի մուտքը Հայաստան։ Գիտեք, ես մի անգամ ասել եմ, նորից կրկնում եմ, այսպես կոչված շտամերը և դրանց առաջացումը կարծես թե պատվերով լինի, հենց որևիցե մի երկրում կամ մի խումբ երկրներում կամ ինչ-որ իջնում են այդ պատվասման տեմպերը կամ պայքարները, արդարացի պայքարն է ուժեղանում, մի անգամից հայտնվում է մի նոր այսպես կոչված շտամ։ Նորից պետք է ասեմ, հարուցիչների շտամերը այդպես արագ չեն հայտնվում, դուք չեք կարող որոշեք, որ այսօր հայտնվեց այսին շտամը։ Ոնց դուք կարող եք տարբերակել, որ սա օմիկրոն է։ Տեսեք, ոնց մենք կարող ենք տարբերակել սևը, կարմիրը և դեղինը միանցից։ Մենք պետք է ունենանք մաքուր, սպիտակ, որ սպիտակի ֆոնի վրա տարբերակենք, սա սևն է, սա կարմիրն է, սա դեղինն է։ Եթե սպիտակը դեռ անջատված չէ, ուսումնասիրված չէ, ոնց եք դուք, չեմ վարանի ասել, լկտիաբար ստում, թե առաջացել է այս շտամը։ Այլ հարց է, որ միգուցե այս COVID կոչեցյալի ճարտարապետները մի ներկապանակ ունեն տարբեր այսպիսի հարուցիչների, ես չեմ բացառում դա, դա կլնի ալֆա, բետա, գամա, չգիտեմ, օմիկրոն, ինչ ուզում եք անդրեք, Նիկոլ Փաշինյան, չգիտեմ, Գագիկ Ջանգիրյան, կարող եք տարբեր անուններ դնել, միգուցե նրանք ունեն մի ներկապանակ այդ տարբեր հարուցիչների և ըստ իրենց հարմարավետության և աշխարհաքաղաքական իրավիճակի նրանք նետում են այդ հարուցիչները, ընդ որում պետք է ասեմ, դեռ պարզված չէ, արդյոք մենք գործ ունենք վիրուսի հետ, որովհետև բոլոր համաճարակաբանական տվյալները և կլինիկական նշանները և հիվանդության տարածումը, տարածվածությունը, դրա արագությունը, դրա պիկերը, վկայում են նրա մասին, որ մենք շնչառական հիվանդություն առաջացնող վիրուսը այսպես իրեն չի պահում։ Ավելին ասեմ, կորոնավիրուսները հիմնականում իրենց դասը, իրենք աղիքային ինֆեկցիաներ են առաջացնում։ Եվ միմիայն այս 2000 թվականի վեր, երբ որ ԱՄՆ-ն սկսեց իր կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագիրը, կորոնավիրուսները ընտրվեցին որպես ուսումնասիրման օբյեկտներից մեկը, հա, մեկը օրտոմիքսովիրուսներն էին, գրիպի վիրուսը բառացիորեն, մյուսը դա կորոնավիրուսներն էին։ Այդպես հայտնվեց H5N1 գրիպը, H9N9, H2N3 և այլն, այդպես հայտնվեց SARS-CoV-1, MERS և այլն, հասկանում եք, մարդիկ աշխատում են ստեղծել մի հարուցիչ, որը ունիվերսալ ազդեցություն կունենա, և ամենացավալին գիտեք ինչն է, այս COVID կոչեցյալը ցույց տվեց, թե ինչպես պետք չէ ունենալ մեծ զորք, տանկեր, հրետանի, ատոմային ռումբ, COVID-ը ցույց տվեց, որ տարական, հսկողության տակ պահելով գիտնականներին, վախեցած գիտնականներին, բժիշկությունը, բժիշկներին, դու կարող ես և ֆարմ ինդուստրիան, այդ էլ մեծ հարցը ով է ում հսկողության տակ պահում, բայց այնուամենայնիվ, հսկողության տակ պահելով բժշկագիտության, կենսաբանական բժշկագիտության ոլորտի կենդանաբուժության, բժշկության, կենսաբանության ոլորտի գիտնականներին, և գիտությունը, և բժշկությունը
դու կարող ես ծնկի բերել ողջ աշխարհը։ Անպայման չէ դրա համար ունենալ ատոմային ռումբ։ Ի դեպ, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արդեն կանխատեսում է, որ հաջորդը հայտնվելու է, այսպես ասած, ծաղիկ հիվանդությունը, հա, բավական մոռացված։ Այս հիվանդությունը կարծես թե վերացել է։ Հիմա ինչպես են այդպիսի պրոգնոզ անում, հա, որ շուտով գալու է նաև ծաղիկը։ Ուրեմն վերջերս, բոլորովին վերջերս նոր տարվա նախաշեմին, ամանորի նախաշեմին առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարի պաշտոնը զբաղեցնողը մի ելույթ ունեցավ G7 նախարարների վեհաժողովում, որտեղ ինքը ասաց, որ հաջորդ պանդեմիան ըստ ամենայնի կլինի Մարբուրգի վիրուսը։ Մարբուրգի վիրուսը համարվում է կենսաբանական զենքի հատուկ վտանգավոր հիվանդության հարուցիչ է, մի քանի նման հիվանդություն կա, դա Էբոլան է, Մարբուրգն, որում Էբոլան ու Մարբուրգը երկուսն է հարուցում են ֆիլովիրուսների դասի վիրուսներով, քրեր են, ահավոր հիվանդություններ են։ Նա կարծես թե հայտարարեց, որ հաջորդը լինելու է Մարբուրգը, եթե նման, մինչև դա հայտարարում է Լասան, եւս շատ վտանգավոր, դա հանտա վիրուս է։ Որտեղից նրանք դա գիտեն, կարող են պարզել հատուկ ծառայությունները, բայց ի պատասխան ձեր ասացի, ուրեմն ասեմ, շատ հնարավոր է, որ ծաղիկը բռնկվի, որը վերացած է 70-ականներից եւ պակաս վտանգավոր չի, քան կորոնավիրուսը։ Շատ վտանգավոր է, բայց ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դրան, որովհետեւ Արսեն Թորոսյանը, երբ որ զբաղեցնում էր առողջապահության նախարարի պաշտոնը, չգոյություն չունեցող հիվանդության դեմ հրահանգ մշակել տվեց, այն հիվանդության դեմ, որը գոյություն չունի։ Այսինքն, այս էակները արդեն մոտավորապես գիտեն իրենք ինչ են անում, ով է մշակում հրահանգ ցուցում մի հիվանդության նկատմամբ, որը արդեն 30 տարուց ավել է գոյություն չունի, համարվում է վերացված աշխարհում։ Եվ ինչու Հայաստանում, դա եւս խոսում է նրա մասին, որ այստեղ տեղի ունենում մի անաստվածություն, եւ այդ անաստվածության ուղակի ներգրավածները, ցավոք սրտի պետք է ասեմ, սպիտակ խալատ կրող եւ բժշկի դիպլոմ ունեցող շատ շատերն են։ Եվ վերջինը կուզենայի շեշտել, որ երբ որ ինչ-որ մի էակ արձակում այսպես խայտառակ ապօրինի հրաման, ինչպիսին արձակվեց երեք, եւ դրա հետ, դրան զուգահեռ փակվում է երկրում ամենամեծ ինֆեկցիոն հիվանդանոցը Նորքի, դրամաբանությունը չեմ կարող տեսնել, եթե վիճակը այնքան վատ է, որ պետք է բոլորին պատվաստվեն եւ այսպես վիշապային մեթոդներով փորձում են էլ ավելի կոդրեն մեր բազմաչարչար ժողովրդի ողնաշարը եւ բառացիորեն քանդեն, հավասարացնեն հողին մեր տնտեսությունը, բան չու եք փակում երկրի ամենամեծ վարակաբանական կենտրոնը։ Պարոն Գրիգորյան, իրականում վիճակը բավական վատ է սեզոնային գրիպի հառումով, հիմա ամբողջ քաղաքն է, հա, դրա դեմ պայքարում, ինչպես սա հասկանալ, արդյոք իմունիտետի նվազում ունենք, թե ինչ է կատարվում այս առումով։ Արգելի հրանտ, ես արդեն 2 տարի է ասում եմ, որ ՀՀՇ-ն կերազեր, որ կովիդը լիներ իր, ու չնայած հիմա էլ ՀՀՇ-ն իշխանության, իր առաջի գալստյան ժամանակ, որովհետև բոլոր մարդկանց սպանությունները կարող էին գրանցել որպես կովիդից մահ։ Ես շատ անգամ, բազմաթիվ անգամ ասել եմ, չի կարելի ուղղակի ասել մարդը մահացել է կովիդից առանց հերձման։ Առաջի 1 տարին բացարձակապես հերձում չէր կատարվում, հիմա դուք չեք կարող հրահանգել, ու ոնց դա գալիս է միջազգային մակարդակից, տեսեք, մի անթույլատրելի բան, ԱՀԿ-ն հրահանգել էր, որ բոլոր շնչառական հիվանդությունների ժամանակ խորհուրդ էր տվել դիագնոզել կովիդ, չլսված բան բժշկագիտության մեջ, չլսված բան, այսինքն խորհուրդ ենք տալի ախտորոշել սա,
Ոչ, դու պետք է ախտորոշես այնինչ կա, այլ ոչ թե այնինչ քեզ խորհուրդ են տալի դու ախտորոշես։ Հիմա միգուցե խորհուրդ տվեցին ախտորոշել գրիպ մի քիչ, հետո խորհուրդ կտան այ հիմա նորից COVID-ը։ Իդեպ նա տարեվերջին հայտարարեց, որ սեզոնային գրիպը շուտով շատ ավելի վտանգավոր է դառնալու, քան կորոնավիրուսը, որը աշխարհի առողջապահության նախարարն է ըստ ամենայնի դառել Bill Gates-ը եւ գլխավոր ժողովրդներ այդպես առակուլն է դառը, հա, ինքը արդեն գուշակում է, եւ ինչ է լինում։ Հրանտ ջան, հիմա ես գիտեք, միայն շատ նաիվ կամ կներեք մտավոր սահմանափակ կարողություններով մարդը այս ամենը տեսնելով կարող է դեռ հավատալ, որ մենք գործ ունենք հիվանդության հետ, ոչ թե հատուկ գործողության հետ, որը իրականացվում է համաշխարհային մասշտաբով։ Եվ ես պետք է ասեմ, որ թե մեր տնտեսավորողները, թե մեր բնակչությունը պետք է շատ կտրուկ ընդդիմանան այս ամենաթողությանը։ Նույն հաջողությամբ ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել բազմաթիվ օրինակներ։ Վաղը նրանք կարող է իրենց սեռական ֆանտազիաները վերածեն կարգի եւ կարգադրություն, ասեմ, օրենքա, պետք է անենք։ Եվ դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը պետք է դրան ենթարկվի։ Ես նորից օգտվելով ձեր կողմից հատկացված հարթակից եւ հրաշալի առիթից կոչ կանեմ թե տնտեսավորողներին, թե մեր բնակչությանը չենթարկվել ապօրինի հրահանգներին, չենթարկվել, չաջակցել հայրենադավերին շարունակել կոտորել մեր երկիրը, որովհետև այս հրահանգի կատարումը թե տնտեսավորողի կողմից եւ թե բնակչության կողմից նշանակում է անուղակի սատարել հայրենադավ խմբավորմանը, անարգել այն ամենը, ինչի համար կռվում էին եւ ինչի համար զոհվել են եւ շարունակում են զոհվել մեր ռազմիկները։ Դա նշանակում է երկիրը հանձնել գոյաբանական թշնամուն լիովին։ Չի կարելի լռել, այլևս չի կարելի լռել։ Պարոն Գրիգորյան, քանի որ այս օրերին բոլոր թեմաները զուգահեռվում են Ղազախստանի հետ, մենք չենք կարող անմասն մնալ, հա, դրանից։ Ըստ էության Ղազախստանում հիմա կարծես թե որոշել են ամերիկյան կազմակերպությունները փակել, ասում են հերթահասնելու են նաև ամերիկյան բիոլաբորատորիաներին։ Արդյոք ստեղծված իրավիճակը լավագույն առիթը չէ նաև մենք վերանայենք, հա, Հայաստանում առնվազն 6 ամերիկյան բիոլաբորատորիա կա եւ այստեղ չկային այն վտանգները, որը լավագույն առիթն է նաև մենք փորձենք կանխել։ Իդեք ես իմ կարծիքն է սա, որ այդպես կոչված բիոլաբորատորիաները դրան երկակի նշանակության ռազմական օբյեկտներ են։ Եվ Ղազախստանում, ինչպես դուք նշեցիք, Սովետ Միության տարածքը ԱՄՆ Պենտագոնը բաժանել էր 3 պայմանական զոնայի։ Դա առաջինը դա Հարավ Կովկասն էր, որի հիմնական կենտրոնը եւ պատասխանատուն Վրաստանի Լուգարի լաբորատորիան էր։ Եվրոպական ուղղության վրա պատասխանատուն Խարկովի, Ուկրաինայում տեղակայված Խարկովի լաբորատորիան էր իր ցանցով։ Դա այդ լաբորատորիան պատասխանատու էր Բելարուս, Ռուսաստանի եվրոպական մասի համար։ Վրաստանը պատասխանատու էր Իրան, Հայաստան, Ադրբեջան Երանքյունիի համար, Միջին Ասիայի համար պատասխանատու էր Ղազախստանը։ Ակինբայևի անվան Զոնոս ինֆեկցիաների ինստիտուտը ձևափոխվել էր եւ դարձել էր այդ հիմնական իրենց ռեֆերենս լաբորատորիան, որը շատ ավելի թափով, կարելի ասել, եւ հագեցած լաբորատորիա է այսօր արդեն, քան Լուգարի լաբորատորիան։ Ըստ ամենայնի այդ լաբորատորիայում արդեն իսկ գոյություն ունեն որոշակի տարածքներ, որոնք կենսաբանական 4-րդ մակարդակի են, ոչ շատ քիչ է աշխարհում։ Եվ արդարացի վտանգ կար, որ ահաբեկիչները կարող է տիրանան այդ լաբորատորիայի որոշակի հարուցիչներին, եթե արդեն չեն տիրացել, որովհետև իմ անձնական կարծիքով Ղազախստանի ղեկավար որոշ ծառայությունների գոնե մի մասի
ղեկավարությունը իմ կարծիքով սերտորեն կապված է ահաբեկչական խմբավորումների հետ, որը եւ ֆինանսավորվում է մեր ողերին բարեկամների կողմից, հա, ով եւ կազմակերպեց այս ամեն ինչը։ Հիմա այն որ Ղազախստանում անսպասելիորեն Ռուսաստանի որոշումը հապկի զորքերի տեղակայելու, իսկ դա Ռուսաստանի որոշումն էր միանշանակ եւ այս հայրենադավ խմբավորման պարագլուխը պարզապես ոնց ասեմ, քարտուղարի դեր կատարեց այս դեպքում, հա։ Շատ հնարավոր է, որ մեր ռուսական հատուկ ծառայությունները արդեն իսկ վերահսկողության տակ են վերցրել Ալմահաթայի այդ Ակինբայևի անվան կենտրոնը, բայց ես նաև չեմ բացառում, որ շատ հնարավոր է այդ ներսի լաբորատորիայի ներսի անձնակազմը կազմակերպել արտախոս քարուցիչների, այնտեղ հայերել են աշխատում, իմիջելոց ասեմ, հարուցիչների արտախոսք ահաբեկիչների մոտ։ Առհասարակ պետք է ասեմ, որ բոլոր այդ լաբորատորիաների աշխատակազմը թե Հայաստանում, թե Վրաստանում եւ թե այլ երկրներում, նախկին սովետական, իրենց բոլոր քայլերով, մինչեւ արժանանալը որևիցե մի առաջընթացի, իրենք իրենց լոյալությունն են ապացուցում իրենց տերերին։ Նույնը այստեղ է, ասեմ ձեզ, որ այդ լաբորատորիաների, ու գոնե կենտրոնական մասնաճյուղի աշխատակազմը պատրաստ է ցանկացած քայլի, որը իրենց կպարտադրեն իրենց էմիսարները, որոշակի իհարկե գարանտիաների դիմաց, որ վաղը մյուսօրը ժամանակը չէ ահաբեկչության դեմ պայքարին զուգահեռ նաև պայքարել այդ լաբորատորիաների փակելու դեմ։ Ես շատ վաղուց եմ կոչան, դեռ նախորդ տարվա սկզբին ես կոչարեցի, որ անմիջապես պետք է փակվեն Հայաստանում գործող կասկածելի գործունեությամբ զբաղվող լաբորատորիաները եւ պետք է վերցնեն վերահսկողության տակ։ Նու գիտեք ոնց, այս խմբավորման պայմաններում իշխանության գտնվելով ես չեմ սպասում, որ որևիցե մի անաչար վերահսկողություն կկատարվի, բայց այն որ այդ լաբորատորիաների գործունեությունը պետք է կասեցվի, դա միանշանակ է, որովհետև ես նորից եմ կրկնում, այդ լաբորատորիաների հիպոթետիկ պատճառած վնասը չի կարող պատճառել ոչ մի զորամիավորում, իսկ դրանց պատճառած վնասը դա շատ ավելի ահավոր է, վառելի է, քան ասենք քիմիական զենքի, որովհետև ի տարբերություն քիմիական նյութի, որը կարող է տարածվել եւ ակումուլացվել շրջակա միջավայրում, այստեղ մենք գործում ունենք հարուցիչների հետ, որոնք կենթանի հարուցիչներ են, նրանք տարածվում են, նրանք չեն սահմանափակվելու մի կոնկրետ տարածաշրջանով կամ ինչ-որ կոնկրետ զոնայով, նրանք տարածվելու հակում ունեն։ Եվ դրա պատճառով ես համարում եմ, որ նման լաբորատորիաների գործունեությունը մեր երկրում, այն էլ երկրորդ երկրի վերահսկողության տակ, որի գաղութն ենք մենք այսօր դեֆակտո հանդիսանում, ես դա ընդունելի եմ համարում, թե անվտանգության տեսակետից, թե մասնագիտական տեսակետից ու թե բարոյական տեսակետից առհասարակ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։